Անհրաժեշտ է, որ հունիսի 7-ը դառնա պատմական օր հայ ժողովրդի համար։ Մենք պետք է ապացուցենք ամենակարևորը։ Միայն մենք ենք որոշում մեր ճակատագիրն ու մեր ապագան։ Այս ընտրությամբ մենք պետք է վերադարձնենք հայկական պետության գոյության ամբողջական իմաստը։ Հայաստանը չպետք է լինի մի երկիր, որտեղ ժողովուրդը մշտապես զբաղված է ճգնաժամեր հաղթահարելով։ Հենց դրա համար էլ մենք խնդրում ենք ձեր ձայները։ Մեր նպատակը պարզապես իշխանափոխությունը չէ։ Մեր նպատակը հայկական պետության որակի վերականգնումն է։ Պետություն, որը կարողանում է պաշտպանել իր քաղաքացիներին, հարգում է իր դաշնակիցներին եւ հարեւանների հարգանքն է վայելում։ Մեզ կրկին կհարգեն, այլ ոչ թե կօգտագործեն։ Ես երաշխավորում եմ, որ պատերազմ չի լինի։ Դաշնակիցների հետ առճակատում չի լինի։ Հարեւանների հետ ավելորդ լարվածություն չի լինի։ Հենց դրա համար էլ մենք խնդրում ենք ձեր ձայները։ Հայաստանում այլևս երբեք չպետք է ստեղծվեն այն պայմաններն ու ֆեոդալական կարգերը, որոնք 2018 թվականին մարդկանց դուրս բերեցին փողոց։ Ես դա երաշխավորում եմ։ Թե որքան արդար, զարգացած եւ հանդուրժող կլինի հայկական հասարակությունը, կախված է միայն մեզանից։ Մեր յուրաքանչյուր գործողություն պետք է ծառայի մեկ նպատակի. 5 տարի հետո Հայաստանը պետք է լինի ավելի ուժեղ, ավելի անվտանգ եւ ավելի արդար։ Երկրի արտաքին քաղաքականությունը պետք է ծառայի սեփական ժողովրդի շահերին, ոչ թե այլ պետությունների շահերին։ Այս իշխանությունն անում է հակառակ։ Այն ճգնաժամերի եւ խնդիրների աղբյուր է։ Դա այս իշխանության գոյության ձևն է։ Ինձ եւ իմ թիմին ժամանակին բաժին ընկավ երկիրը բարձրացնել 90-ականների ավերակներից, եւ մենք կարողացանք հաղթահարել այդ խնդիրը։ Այսօր մեր առջեւ կանգնած է եւս մեկ պատմական առաքելություն. Հայաստանը դուրս բերել ներքին եւ արտաքին քաոսից։ Մենք կարողացանք այն ժամանակ, կկարողանանք նաեւ հիմա։ Մենք չենք խաղա մեծ տիրությունների հակասությունների վրա։ Մենք կարող ենք բարեկամական հարաբերություններ ունենալ Ռուսաստանի հետ եւ միաժամանակ զարգացած հարաբերություններ ունենալ Եվրոպայի եւ ԱՄՆ-ի հետ։ Մենք այդ հաջող փորձն ունենք։ Ոչ ոք չի կարող մեզ դատապարտել Ռուսաստանի հետ դաշնակցային հարաբերությունների կամ Իրանի հետ գործընկերային կապերի համար, այն պատճառով, որ մենք անվտանգության եւ զարգացման հարցերին մոտենում ենք պատասխանատու եւ խելամիտ կերպով։ Ես վստահ եմ, որ կարող եմ արժանապատիվ երկխոսություն վարել բոլորի հետ, ներառյալ Թուրքիան եւ Ադրբեջանը, փոխադարձ շահերի հարգման հիման վրա։ Հենց դրա համար էլ մենք խնդրում ենք ձեր ձայները։ Այս տարիների ընթացքում աշխարհը զգալիորեն փոխվել է։ Փոխվել ենք նաև մենք, դառնալով ավելի բաց, ավելի թիմային եւ ավելի իմաստուն։ Այսօր այլ կերպ արդյունավետ լինել հնարավոր չէ։ Սակայն մենք պահպանել ենք ամենակարևորը՝ պատասխանատվությունը, կապերը եւ կշռադատված որոշումներ ընդունելու կարողությունը։ Մենք դասեր ենք քաղել թե հաջողություններից, թե անցյալի սխալներից։ Ուստի այսօր մենք գնում ենք ընտրությունների ոչ միայն մեր ձեռքբերումների փորձով, այլ նաև թույլ տված սխալների գիտակցմամբ։ Անկեղծ ասեմ, մեզ սպասում է շատ բարդ եւ մեծ ջանքեր պահանջող աշխատանք։ Մենք պետք է միաժամանակ ուղղենք վերջին տարիների սխալները, իրականացնենք բարեփոխումներ, ընդունենք հրատապ որոշումներ եւ առաջ շարժվենք։ Դրա համար անհրաժեշտ է համախմբվածություն, անհրաժեշտ է թիմային աշխատանք։ Հեշտ չի լինելու, բայց ես համոզված եմ, որ դա կլինի աշխատանք, որը կբերի ոչ միայն արդյունք, այլև հպարտության զգացում։ Հենց այդ պատճառով ատելության ներկայիս մթնոլորտը պետք է մնա միայն որպես այս ընտրարշավի հիշողություն։ Երկրի բնականոն եւ կայուն աշխատանքի համար նման իրավիճակը կործանարար է։ Ընտրություններից հետո մենք պետք է կրկին սովորենք ապրել մեկ երկրում, աշխատել միասին եւ հարգել իրար, անկախ քաղաքական տարաձայնություններից։ Մեզ հաճախ հարցնում են. եթե գաք իշխանության, պատժվելու են պետական մարմինների աշխատակիցներին։ Անկեղծորեն ասեմ, վենդետտան այն ճանապարհը չէ, որ կարող է երկիրը դուրս բերել ճգնաժամից։ Պետական ծառայողները պետք է անմիջապես զգան այլ մթնոլորտ՝ հանգիստ, արդար եւ մասնագիտական։ Մենք նրանց կազատենք այս իշխանության չարաշահումներից։ Մենք պարտավոր ենք քաղաքական գնահատական տալ գործող իշխանության եւ նրա ղեկավարի գործունեությանը, ինչպես նաեւ համակարգը մաքրել իրենց վարկաբեկած ղեկավարներից։ Նրանք պետք է պատասխան տան իրենց գործողությունների ծանրագույն հետևանքների համար։ Հազարավոր մահերը չեն կարող մոռացվել։ Միաժամանակ անհրաժեշտ է համընդհանուր համաներում՝ նվիրված Հայաստանի անկախության 35-ամյակին։ Իշխանափոխությունը կբերի կայունություն, բայց կայունության հետ կգա նաև բարձր պահանջկոտություն։ Պետական մեքենան պետք է աշխատի ժամացույցի պես, որպեսզի ապահովի երկրի զարգացման հզոր թռիչքը։ Հենց դրա համար ենք խնդրում ձեր ձայները։ Վստահեցնում եմ ձեզ, որ միասին մենք կարող ենք։